Մենք որ հոգևոր կյանքը դա ընթացք է։ Դա մի պահ չի, որ մարդը սենց վարկյանի մեջ հավատաց եւ գնաց երկինք։ Հոգևոր կյանքը դա ընթացք է եւ մարդը անցնում է այդ ընթացքը։ Երբ է մարդու կյանքում սկսվում հոգևոր ընթացքը, երբ որ Աստծո խոսքը հասնում է մարդուն, մարդը լսում է Աստծո խոսքը, ընդունում է իր մեջ, հավատում է, ընդունում է Աստծո խոսքը եւ դառնում է Աստծո զավակ։ Մարդը չի ծնվում Աստծո զավակ, մարդը դառնում է Աստծո զավակ այն պահից, երբ որ ընդունում է Աստծո խոսքը իր մեջ, երբ որ վերստին ծնունդ է տեղի ունենում, մարդը ծնվում է Աստծուց եւ դառնում է Աստծո զավակ։ Եվ այդ պահից սկսվում է մարդու հոգևոր ընթացքը, հոգևոր կյանքը, եւ ամեն մեկի մոտ ինչքան է դա տևում, դա Աստված գիտի, դա Աստծուն է վերաբերվում, դա մեզ չի վերաբերվում, բայց ընթացքի համար մենք կարդում ենք Պողոս Առաքյալը 2 Տիմոթեոս 4 գլխում գրում է այսպես 7 համարից. «Բարի պատերազմը պատերազմեցա, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի»։ Այսինքն սա մի օրվա մեջ չի, ինչ որ մի տարվա մեջ էլ չի, սա ընթացք է, հոգևոր ընթացք է, որ դրա մեջ կա բարի պատերազմ, որ պետք է մինչև վերջ պատերազմել, այդ հոգևոր ընթացքը կատարել եւ հավատքը պահել մինչև վերջ։ Մի միտք այսօր, որ ուզում եմ Աստծո օգնությամբ փոխանցել, որպեսզի մենք տեսնենք հոգևոր աճի ընթացքում ինչ է կատարվում մարդու կյանքում, շատ բաներ հոգևոր աճի աճ պետք է ունենա, ժամանակ է պետք դրա համար, ինչպես մենք գիտենք, երեխան, որ ծնվում է, ինքը կատարյալ չի ծնվում, ոչ մի երեխա կատարյալ չի ծնվում, ինքը մանուկ է ծնվում եւ աճում է, մեծանում է, մինչև կատարյալ հասնելը։ Հիմա մենք երբ որ կարդանք Գաղաթացիների 4 գլխում Հագարի եւ Սառայի օրինակը, որ երկուսն էլ Աբրահամից զավակներ ունեցան, Իսմայելը եւ Իսահակին, մենք այսպես ենք կարդում 22 համարից, Գաղաթացիների 4 գլխի 22 համարից. «Վասնզի գրված է, թե Աբրահամ 2 որդի ուներ, մեկը աղախինեն, մյուսը ազատ կնոջմեն, բայց ան որ աղախինեն էր, մարմնի կողման է ծնած էր, իսկ ան որ ազատ կնոջմեն, խոստումի համեմատ, այս բաները այլաբանորեն կը մեկնվին»։ Այս բաները այլաբանորեն կը մեկնվին։ Ուրեմն մարմնի կողմից ծնվածը եւ աղախինի կողմից ազատ կնոջ մեն ծնվածը։ Մի փոքր ներքև կարդանք 28 համարից. «Ուստի մենք եղբայրներ Իսահակի պես խոստումի որդիներ ենք, բայց ինչպես այն ատեն մարմնի կողմանե ծնածը, կհալածեր զանիկա, որ հոգի կողմանեներ, նույնպես ալ հիմա»։ Բայց գիրքի ինչ կսե, «Դուրս հանե այդ աղախինը ու անոր որդին, վասնզի աղախինի որդին ազատ կնոջը որդին հետ ժառանգություն պիտի չառնե»։ Ուստի եղբայրներ, մենք աղախինի զավակները չենք, հապա ազատին»։ Հիմա տեսեք, մենք կարդում ենք մարմնի կողմից ծնվածը և խոստումի համեմատ հոգու կողմից ծնվածը։ Սկզբից մարմնի կողմից, չէ, Իսմայելն էր ծնվե, որը մոտ 10-12 տարի մեծ էր Իսահակից։ Նույնպես էլ մեր կյանքում մենք ասեցինք, ոչ մեկ հավատացյալ չի ծնվում, այդպես է գրված։ Աստված ամենքին անհավատության մեջ արգելեց, որպեսի ամենքին որմի։ Եվ մի օր մարդը լսում է Աստծո խոսքը,
Եվ ընդունում է, դառնում է Աստծո զավակ։ Երբ որ մարդը լսում է Աստծո խոսքը իր որևէ տարիքում, ինքը արդեն ամեն մեկը քանի տարեկան որ կար ապրում էր, դա մարմնի կողմից ծնված արդեն մեղքի բնությունը ինքը ուներ։ Եվ այսպես որ մենք ասենք խորհրդավոր ձևով, մեր մեղքի բնությունը ավելի մեծ է, քան նոր մարդը, որ մեր մեջ ծնվում է, որտեղ մենք ծնվել ենք մեղքի բնությունով անհավատության մեջ, և մի օր հավատքի ենք եկել։ Հասկանալու համար ասենք, ընդունենք մեկը 20 տարեկանում հավատքի է եկել, ոնց որ կարող ենք ասել իր մեղքի բնությունը 20 տարեկան էր, ու նոր ծնվել է, չէ, Աստծուց ծնված նոր մարդը մարդու մեջ, և միշտ Աստծուց ծնվածը ավելի փոքր է, քան մեղքից ծնվածը, որտեղ մարդ ինչ-որ մի տարիքում, ամեն մեկս կարող ենք հիշել, որ տարիքում մենք հավատքի եկանք։ Եվ ինչ է տեղի ունենում, քանի որ Իսմայելը մեծ էր Իսահակից, և Իսահակը դեռ փոքր էր, մանուկ էր, Իսմայելը նեղում էր Իսահակին, ծեծում էր մեծ լինելով, Իսահակը փոքր էր, ուժը չէր պատում, և դա ինչ-որ ժամանակ շարնակվեց, բայց ինչ տեղի ունեցավ, Իսահակը աճում էր, Իսահակը աճում էր, Իսահակը մեծանում էր, օրինակ տան մեջ էլ, չէ, եթե մենք նայում ենք փոքր հասակում, եթե տարբերությունը շատ է, մեծի ուժը ավելի է երևում, ընդունենք 5 տարվա տարբերությունը, այն մեծը 10 տարեկան է, փոքրը 5 տարեկան, և այդ 10 տարեկանի ուժը 5 տարեկանի համեմատ ավելի մեծ է, բայց որ մեծանան դառնան մեկը 40 տարեկան, մեկը 45, արդեն կարող են փոքր ավելի ուժեղ լինի, արդեն այդ տարբերությունը չի երևում, բայց մանուկ հասակում դա երևում է։ Ես ինչի եմ սա ասում, հիմա միտքս, որ արտահայտեմ, մեզ ավելի պարզ կլինի։ Իսմայելը նեղում էր Իսահակին, ծեծում էր Իսահակին, որտև Իսահակը դեռ փոքր էր, բայց Իսահակը աճում էր, մեծանում էր, աճում էր, և եկավ մի օր, այդ օրը սկզբից հենց ծնվեց Իսահակը, Աստված չասեց դուրս հանի աղախինին և իրավորդուն, առաջի օրը չասեց, բայց եկավ ժամանակ, որ Իսահակը մեծացավ, և արդեն Իսահակը հասակ էր առնում, և Աստված տեսավ, որ այդ օրը եկելա, և Աբրահամին ասեց, որ պետք է դուրս հանես աղախնին և իրավորդուն, որտև ժառանգություն չունի, բաժին չունի խոստումի որդիի հետ։ Հիմա այլաբանորեն սա, որ գրված է, ինչ ենք մենք հասկանում մեզ համար, մեր կյանքում։ Երբ որ մենք նոր գալիս ենք հավատքի, մեր մեջ ծնվում է Աստվածային կյանքն է հայտնվում, նոր մարդն է ծնվում, չէ, ինչպես կարդում ենք և Եփեսացիների և Կողոսացիների մեջ գրված է, հանենք հին մարդը, հակնենք նոր մարդը, այսինքն մենք հավատքով գալով մեր մեջ ծնվում է նոր մարդ, որը Աստծո պատկերի պես ստեղծված է, այդպես է գրված, նոր մարդը դա Աստվածային կյանքն է, Աստված գալիս է և մեր մեջ մնակվում է, և մեր մեջ ոնց որ արդեն երկու բնություն է լինում, մեղքի բնությունը, որը մենք շարանգել ենք մեր նախահայր Ադամից և բոլորս ծնվել ենք մեղքի բնությունով, և մեր մեջ ծնվում է Աստվածային բնությունը, Աստվածային կյանքը, և այդ երկու կյանքը մեր մեջ ապրում է, հին մարդ, նոր մարդ, մեղքի բնություն, Աստվածային կյանքը, մեր մեջ ապրում է, և երկուսն էլ մեր մեջ կա։ Հիմա մանուկ հասակում, հոգևոր մանուկ հասակում, քանի որ մենք ամեն մեկս ինչ-որ տարիքում ենք հավատքի եկել, մեկը 10, 20, 30, 40 տարեկանում, մեղքի բնությունը ավելի զորավոր է, ավելի զարգացած է մարդու մեջ, ավելի աճած է, ինքը ոչ թե զորավոր է, այլ ավելի աճած է մարդու մեջ, և դրա համար մարդու կյանքում միշտ այդ պարտությունները,
միշտ ոնց որ մեղքի բնությունը նեղում է, նոր կյանքը, ուզում ես նոր կյանքով ապրել, բայց չես կարողանում, նա ավելի մեծա, նա ավելի զորավորա, եւ ստեղ հաճախ շփոթություն է լինում հավատացյալի կյանքում եւ ինքը հուսահատվում է։ Բայց Աստված ինչպես է նայում, պետք չի հուսահատվել։ Նոր մարդը աճում է, թող աճի։ Հիմա ծնողը, որ տեսնում է երեխան 5 տարեկանում 20 կիլոգրամանոց պարկը չի կարողանում վերցնել, ծնողը հուսահատվում, ասում է, «Վայ, երեխաս բանի պիտանի չի, չի կարողանում այս 20 կիլոանոց պարկը վերցնել»։ Ոչ, ծնողը մտածում է, որ իմ երեխան պիտի մեծանա, կմեծանա, կմեծանա, հասակ կառնի, ուժեղանա, և մի օր այդ պարկը ինքը կվերցնի։ Ծնողը այդպես է նայում, Աստված էլ է մեզ այդպես նայում։ Աստված մանուկ հասակում և աճած հասակում չէ որ տարբեր ձևով է նայում, որտև և տարբեր ձևով պահանջվում է մարդուց։ Ինչքան օրինակ բաներ կան, որ երեխան անում է փոքր հասակում չհասկանալով, ծնողը իրան չի պատժում և չի ջղայնանում իր վրա, որտև գիտի, որ չի հասկանում, բայց որ մեծանում է, արդեն ծնողը բարկանում է և պատժում է, որտև գիտի, որ դա հասկանում է, դա արդեն այդ տարիքի համեմատ ինքը այդ արարքը պետք է չանել։ Ես հիշում եմ, շատ դեպքեր է լինում, որ այդ չհասկանալով հիմա երեխան սփռոցը քաշվում է սեղանի վրայից և ամբողջ սեղանի վրա ինչ-որ կար, թափվում է գետնին, հիմա բոլորը նայում են, հայրը կբարկանա թե չէ, բայց 3 տարեկանա չի հասկանում, հայրը գիտի, որ չի հասկանում, իրա վրա ոնց բարկանաս, բայց եթե դա 10 տարեկանա անի, 15 տարեկանա անի, դա արդեն նորմալ չի, դա բարկանալու է։ Հիմա մենք շփոթվում ենք հաճախ, տեսնելով, որ նոր մանուկ շրջանում ինչ-որ հոգևոր հասակ ունենալու հետ կապված ընթացքների հետ հաղթություններ չկա, պարտությունները ավելի շատ են, շատ բաներ չի ստացվում, և մենք ոնց որ կարող է տենց հուսահատվենք և ասենք, բա ես եկել եմ հավատքի, Աստված ծնվել է իմ մեջ, ինչի ես բաները չեմ կարողանում անել, բայց ինչ-որ կապված է հասակի հետ, ըտեղ ժամանակ է պետք։ Ինչից է Աստված ուզում, Սատանան ուզում մեր ուշադրությունը շեղել, ուզում է կենտրոնացնել այդ պարտությունների, այդ չստացվող արարքների վրա, որպեսզի մենք դրա վրա կենտրոնանանք և մեր հոգևոր աճը կանգնի, հոգևոր ընթացքը կանգնի, բայց Աստված ուզում է, որ մենք իրան նայենք և առաջ գնանք, իրան նայենք և առաջ գնանք, որպեսի հոգևոր աճենք, որտև Աստված գիտի, երբ որ հոգևոր աճենք, այդ հարցերը մեր մեջ կլուծվի։ Հիմա Իսմայելը նեղում էր Իսահակին, ծեծում էր Իսահակին, որտև Իսահակը փոքր էր, բայց Իսահակը երբ որ մեծացավ, եկավ ժամանակը և Աստված ասեց դուրս հանի, որտև բաժին չունի։ Հիմա մեր կյանքում ինչպես է, մենք տալիս ենք տեղ, որպեսի Սուրբ Հոգին գործի մեր մեջ, Սուրբ Հոգով լեցվենք և նոր կյանքը աճի մեր մեջ, նոր կյանքը, աստվածային կյանքը, որ մեր մեջ դրված է, նոր մարդը ինչպես Սուրբ Գիրքը ասում է, աճի իմ մեջ, ինչքան նոր մարդը աճի իմ մեջ, այնքան հին մարդու մեղքի բնության արտահայտվելը մեր մեջ պակասելու է։ Դա շատ նման է նաև համեմատություն պետք կարող ենք բերել են կշերքներին, որ են հին կշերքներ կար, չէ, կշրաքարով։ Մի կողմ ինչքան ծանրանում է, մյուս կողմը թեթևանում է։ Եթե այս ծանր կողմը թեթևանում է, այս որը թեթև էր ավելի ծանրանում է։ Եվ հետագայում մենք տեսնում ենք, որ կախված մեր հոգևոր ընթացքից, ինչքան տեղ ենք տալիս, որ Աստծո հոգին գործի մեր մեջ, հոգևոր կյանքին, հոգևորությանը, տեսնում ենք մարմնի ցանկությունները, մարմնի կյանքը, մեղքի բնությունը, նվազում է իր ուժը, իր զորությունը, և էլ չի կարողանում իր հաղթություն ունենալ։ Բայց նաև մենք տեսնում ենք, երբ որ հոգևոր կյանքը պակասում է, հոգևոր կյանքը թուլանում է, տեղ ենք տալիս մարմնավորին, մարմնի կյանքը, մարմնի կյանքն ավելի
զորանում, տեսնում ենք հակառակն է տեղի ունենում, առնանում են մարմնի ցանկությունները, պարտություններ են տեղի ունենում, տեսնում ենք, որ հոգևորը արդեն թուլացել է, չենք կարողանում հաղթենք մարմնավորին. Հիմա սա ընթացքա, որը մենք ապրում ենք, սա մի օրվա մասին չենք խոսում, մի պահի մասին չենք խոսում, սա խոսում ենք հոգևոր ընթացքի մասին, եւ մենք ամենքս այդ ընթացքի մեջ ենք գտնվում եւ անցնում ենք այդ ընթացքը։ Ինչ ա մեզ պետք հիմա, որպեսզի մենք հասկանանք, գիտակցենք, մեզ պետք ա Աստծուն նայել եւ առաջ գնալ, աճել հոգևոր կյանքի մեջ, հոգով լեցվել եւ զորանալ, ինչպես կարդում ենք, հոգիով գնացեք և մարմնի գործերը պիտի չկատարեք։ Չի ասում մարմնով հաղթեք մարմնի գործերին, ասում է հոգիով հաղթեք մարմնի գործերին։ Մենք չենք կարող մեղքի բնությանը հաղթել, եթե ոչ հոգիով, միայն հոգով զորանալու, հոգով լեցվելու, հոգու կյանքի մեջ լինելու ժամանակ մենք կարող ենք հաղթել մեղքի բնությանը, ոնց որ ինքը ճնշված, պարտված վիճակում լինի։ Թող Աստված մեզ օգնի, որպեսզի մենք կարողանանք նաև մեր մեջ տեսնել, մենք տեսնում ենք տարիների համեմատ կա մեր մեջ հոգևոր աճ, մենք տեսնում ենք ավելանում ա մեր մեջ, չէ, համբերությունը, փորձառությունը, աստվածային կյանքը, այդ կյանքի լեցունությունը, մտածելակերպը, ոնց որ ես կարող ա սկզբից են շատ ավելի կտրուկ մտածեի, այդ պահի դրությամբ դատողություններ անեի, բայց անցնում ա ժամանակ, արդեն մարդը հասունանում է եւ ուրիշ ձեւ է մտածում, եւ մարմնավոր կյանքում է այդպես, չէ՞, ինչ են ասում ծերերի իմաստությունը, որ կյանքի փորձառություն ունեն, կյանքի փորձություններով, դժվարություններով անցնելու ժամանակ մարդը փորձառություն ա ձեռք բերվում, նույնը հոգևոր կյանքում։ Թող Աստված մեզ օգնի, որպեսի մեր մեջ ամենակարևորը հոգևոր աճ տեղի ունենա։ Եթե կան հարցեր, որ այսօր իմ կյանքում լուծված չեն, դա չի նշանակում, որ ես հուսահատվեմ եւ ասեմ դեռ չի լուծվելու։ Ես տեսնեմ, որ հոգևոր աճի ընթացքում այդ հարցերը կլուծվեն։ Եթե շատ տեղերում ես դեռ հաղթություն չունեմ, ես իմանամ, որ հոգևոր աճ տեղի ունենա, եւ այդ ժամանակ, հոգու լեցունության ժամանակ այդ հարցերը իմ մեջ կլուծվեն։ Թող Աստված մեզ օգնի, ուրեմն թող մեր ուշադրությունը միշտ լինի նրա վրա, որպեսզի մենք նայենք եւ անհանգստանանք իմ մեջ աճ կա թե չէ։ Օրինակ ծնողը, որ երեխան փոքր է, չի անհանգստանում, որ փոքր է, ինքը իր տարիքի համեմատ նորմալ է, բայց եթե աճ չի տեղի ունենում, այդ ժամանակ անհանգստանում, ասում է, մի տարի անցել է, իմ երեխան չի աճել, երկու տարի անցել է, իմ երեխան չի աճել, արդեն ինքը անհանգստանում է, բայց որ փոքր է, պետք չի անհանգստանալ, դա նորմալ է, դա բնական է, տենց փոքր էլ պետք է լինի, ժամանակ է պետք, որ աճի։ Թող Տերը մեզ օգնի, եկեք կանգնենք աղոթքի, խնդրենք, որ մնացածը Սուրբ Հոգին ամեն մեկիս մեզ բացի, անհատական մեր ընթացքը, մեր վիճակը, մեր կարիքները, մեր հոգևոր աճը, մեզ անհատական կապված ամեն մեկիս հետ։